Հայաստան Ուրուգվայ հարաբերությունների նվիր համաժողովի ընթացքում Ուրուգվայցի պատգամավոր Ռաֆայել Միքելինին առաջարկել է պետբյուջեի տարեկան ծախսերում ներառել հայոց ցեղասպանության թանգարանի ստեղծման հարցը, որը նաև ցեղասպանության ուսումնասիրման կենտրոն պետք է ունենա։ Առաջարկը դրվելու է առաջիկա խորհրդարանական նիստի օրակարգ։ Հիշեցնեմ, օրերը առաջ Հարավային Ամերիկայի հայդատի հանձնախմբի և Ուրուգվայ Հայաստան խորհրդարանական խմբի նախաձեռնությամբ տեղի ունեցել Հայաստան Ուրուգվայ հարաբերությունների նվիրված համաժողով, որի ընթացքում Ուրուգվայի արտգործնախարար Լուիս Ալմագրոն հայտարարել էր, թե Ուրուգվայն ուսումնասիրում է Լեռնային Ղարաբաղի ճանաչման հարցը այդ առնչության պետականորեն տեսակետ հայտնելու համար։